Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Հեսու 22-րդ գլուխ։ Հեսու դուն գղրգե արևելքի դոհմերը։ Այն ադեն Հեսու իրեն գանչեց Ռուբենյանները, Գադյաններն ու Մանասեի գեստոհմը եւ անոնց ասավ. Դիրոջ ծարան Մովսես, ինչ որ ցեզի հրամայեր էր, դուք անոնց բոլորն ալ բահեցիք, ու իմ խոսքս մդիգրիկ ամեն բանի մեջ որ ցեզի պատվիրեցի։ Այսչափ երկար ժամանակ մինչև այսօր ցեր եղբայրները չլքեցիք եւ Դիրոջ ցեր Աստուծույն պատվիրանին հրահանգները բահեցիք։ Հիմա դերը ցեր Աստվածը ցեր եղբայրները հանգստացուցած է, ինչպես անոնց խոստացեր էր։ Ուստի հիմա վերադարձեք ու կացեք ցեր վրանները, ցեր գալվածին երգիրը, որ Դիրոջ ծարան Մովսես ցեզի դվավ հորտանանի մյուս կողմը։ Միայն թե շատ ըսկուշությամբ կործատրեցեք այն պատվիրանն ու օրենքը, որ Դիրոջ ծարան Մովսես ցեզի պատվիրեց, որբեսի դերը ցեր Աստվածը սիրեք, անոր բոլոր ջամփաներեն ընտանաք, անոր պատվիրանները բահեք, անոր հարիկ ու ցեր ամբողջ սիրտով եւ ցեր ամբողջ անձով զայն բաշտեք։ Հեսու զանոնք օրտնեց եւ զանոնք արձակեց, անոնք ալ իրենց վրանները կացին։ Մանասեի գես դոհմին Մովսես գալված դվերեր Փասանի մեջ, իսկ մյուս կեսին Հեսու գալված դվավ հորտանանի այս կողմը դեպի արևմուտք անոնց եղբայրներուն հետ։ Երբ Հեսու զանոնք իրենց վրանները ղրգեց, զանոնք օրտնեց եւ անոնց ասավ. Ձեր վրանները վերադարձեք շատ ինչկով ու հույժ շատ խաշինքով, արձատով, ոսկիով, բղինցով, երգաթով եւ հույժ շատ հանդերձներով ու ձեր թշնամիներուն ավարը բաժնեցեք ձեր եղբայրներուն հետ։ Ուստի Ռուբենի որդիները, Գադի որդիները եւ Մանասեի գեստոմը վերադարձան։ Կանանի երգիրը Սելովի մեջ Իսրայելի որդիներեն զատվեցան, որբեսի քաղաքի երգիրը երթան, իրենց գալվածին երգիրը, որ իբր գալվածը ստացած էին Մովսեսի միջոցով Դիրոջ հրամանին համաձայն։ Զոհասեղան հորտանանիքով։ Երբ Կանանի երկրի մեջ եղող հորտանանի մոդագա շրջանները հասան, Ռուբենի որդիները, Գադի որդիները եւ Մանասեի գեստոմը հոն հորտանանիքով զոհասեղամը գառուցանեցին մեծ դեսկով զոհասեղանը։ Իսրայելի որդիները լսեցին, թե Ռուբենի որդիները, Գադի որդիներն ու Մանասեի գեստոմը զոհասեղամը գառուցաներ էր Կանանի երկրին դիմաց։ Հորտանանի մոդագա շրջանները Իսրայելի որդիներուն գոմը։ Երբ Իսրայելի որդիները լսեցին, Իսրայելի որդիներուն ամբողջ համայնքը Սելովի մեջ համախմբվեցավ բարձրանալու եւ անոնց դեմ պատերազմելու համար։ Իսրայելի որդիները Ռուբենյաններուն, Գադյաններուն ու Մանասեի գեստոմին քաղաքի երգիրը ղրգեցին Եղիազարի որդին Փենեհես կահանան եւ անոր հետ 10 իշխան, այսինքն Իսրայելի բոլոր դոհմերուն յուրաքանչյուր նահաբեդութենեն իշխանը։ Անոնցմե յուրաքանչյուրը Իսրայելի հազարավորներու մեջ նահաբեդության գլխավոր էր։ Անոնք քաղաքի երգիրը կացին Ռուբենի որդիներուն, Գադի որդիներուն ու Մանասեի գեստոմին, անոնց հետ խոսեցան եւ ասին. Դիրոջ ամբողջ համայնքը սագս է։ Այդ ինչ ուխտազանցություն է, որ դուք Իսրայելի Աստուծույն հանդեպրիկ, այսօր Դիրոջմեն հերանալով, դուք ցեզի զոհասեղամը գառուցանելով այսօր Դիրոջ դեմ ըմբոստացած եք։ Միթե Փեովրի անօրենությունը քիչ բաներ մեզի, որ մենք մինչև այսօր չմակրվեցանք, թեպետ Դիրոջ համայնքին վրա հարված մի եկավ։ Ու դուք այսօր Դիրոջմեն հերացած եք, ուսի եթե դուք այսօր Դիրոջ դեմ ըմբոստանաք, անալ վաղ Իսրայելի ամբողջ համայնքին դեմ պիտի զայրանա։ Եթե իրապես ձեր գալվածին երգիրը անմաքուր կհամարեք, Դիրոջ գալվածին երգիրը անցեք, ուր Դիրոջ խորանը կանգնած է, ու մեր մեջ գալվածը ստացեք։ Բայց Դիրոջ մեր Աստուծույն զոհասեղանեն զատ զոհասեղամը գառուցանելով ցեզի մի ըմբոստանաք Դիրոջ դեմ, եւ մեզի դեմալ մի ըմբոստանաք։ Երբ Զարայան ակար նզովքին անտեպ ուխտազանց եղավ, միթե Դիրոջ զայրույթը Իսրայելի ամբողջ համայնքին վրա չեղավ, եւ այդ մարդը մինագը շունչը չդվավ իր անօրենության մեջ։ Ռուբենի որդիները, Գադի որդիներն ու Մանասեի գեստոմը Իսրայելի հազարավորներուն գլխավորներուն պատասխանեցին. Աստվածներուն Աստվածը Եհովան, Աստվածներուն Աստվածը Եհովան ինք գիտե եւ Իսրայել ինք ալ թող գիտնա։ Եթե այս բանը ըմբոստությամբ կամ Դիրոջ հանդեպ ուխտազանցությամբ ըրինք, մեզ այսօր թող չփրկե։ Եթե մենք մեզի զոհասեղան գառուցանեցինք Դիրոջմեն հերանալու համար, կամ անոր վրա ողջագեզ ու հացի ընձամադուցանելու համար եւ կամ անոր վրա խաղաղության զոհեր ընձայելու համար, դերը ինք թող փնտրե։
Իսկ մենք ասիգա արինք սա փանեն մտահոգվելով։ Մտածեցինք, թե գուցե վաղը ծեր որդիները մեր որդիներուն ասեն. «Դուք դիրոջ Իսրայելի Աստուծուն հետ ինչ ունիք, ով Ռուբենյաններ ու Գադյաններ, դերը մեր եւ ծեր միջև սահմամը տրավ հորտանանը, դուք դիրոջ կով ոչ մեկ բաժին ունիք»։ Այսպես ծեր որդիները մեր որդիներուն մոտ պիտի թատրեցնեն դիրոջմեն վախնալը։ Հետևաբար ասինք. այժմ պատրաստվենք եւ մեզի զոհասեղամը գառուցանենք, բայց ոչ թե ողջագեզի համար, ոչ ալ զոհի համար, հապա որբեսի անմեր ու ծեր միջև եւ մեզ մեր սերունդներուն միջև վգա ալա, թե մեր ողջագեզներով, մեր զոհերով ու մեր խաղաղության զոհերով դիրոջ պաշտամունքը կգադարենք իր արչև, որբեսի վաղը ծեր որդիները մեր որդիներուն չսեն. «Դուք դիրոջ կով ոչ մեկ բաժին ունիք»։ Ուստի ասինք. եթե վաղը մեզի կամ մեր սերունդին այսպես ասեն, մենք ալ պիտի ասենք. «Դեսեք դիրոջ զոհասեղանին գերբարը, որ մեր հայրերը շինեցին, ոչ թե ողջագեզի համար, ոչ ալ զոհի համար, հապա մեր ու ծեր միջև վգամը ըլլալու համար»։ Հերու մեզ մե, որ մենք դիրոջ դեմ ըմփոստանանք եւ այսօր դիրոջմեն հերանանք ողջագեզի համար, հացի ընձայի համար ու զոհի համար զոհասեղամը գառուցանելով, դիրոջ մեր Աստուծուն զոհասեղանեն զատ, որ իր խորանին արչև է։ Երբ Պենեհես կահանան եւ անոր հետ եղող համայնքի իշխաններն ու Իսրայելի հազարավորներուն գլխավորները Ռուբենի որդիներուն, Գադի որդիներուն եւ Մանասեի որդիներուն ըսած խոսքերը լսեցին, իրենց հաջելի եղավ։ Եղիազարի որդին Պենեհես կահանան Ռուբենի որդիներուն, Գադի որդիներուն ու Մանասեի որդիներուն ասավ. այսօր գիծանք թե դերը մեր մեջ է, որովհետեւ դուք դիրոջ հանդեպ այս ուխտազանցությունը չրիք, ուստի Իսրայելի որդիները դիրոջ ցերքեն ազատեցիք։ Այսպես Եղիազարի որդին Պենեհես կահանան եւ իշխանները Ռուբենի որդիներուն ու Գադի որդիներուն կովեն Քաղաաթի երկրեն Իսրայելի որդիներուն վերադարձան Քանանի երկիրը եւ անոնց լուրբերին։ Այս լուրը Իսրայելի որդիներուն հաջելի եղավ։ Իսրայելի որդիները Աստված օրհնեցին ու անոնց դեմ պատերազմելու համար բարձրանալու մասին չմտածեցին, որբեսի Ռուբենի որդիներուն եւ Գադի որդիներուն բնակած երկիրը գործանեն։ Ռուբենի որդիներն ու Գադի որդիները այդ զոհասեղանը վգայություն գոչեցին, որովհետև ասին. «Ան մեր միջև վգայ է, թե մեր Աստվածը Եհովան է»։ Փառք ես Տեր Աստված մեր։ Ամեն։